Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է այցելել Հայաստանի տարբեր մարզեր եւ ծանոթանալ արդեն իրականացված եւ ընթացքի մեջ գտնվող ծրագրերին։ Այս անգամ նրա կանգառն Արմավիրի մարզն էր, որտեղ նա առաջինն այցելել է նոր կառուցվող Փարաքարի միջնակարգ դպրոց։ Դրա կառուցման համար պետական բյուջեից հատկացվել է 1979 միլիարդ դրամ։ Նոր դպրոցը նախատեսված է 576 աշակերտի համար, հայտնել է վարչապետը։ Միասնական սոցիալական ծառայության վաղարշապատի տարածքային կենտրոնում վարչապետը ծանոթացել է քաղաքացիներին մատուցվող ծառայություններին եւ դրանց որակին։ Նորաստեղծ կենտրոնը շահագործման է հանձնվել 2023 թվականին։ Փաշինյանն այս ընթացքում զրուցել է տարբեր քաղաքացիների հետ, պարզելու համար, թե ինչ խնդրով են այցելել միասնական սոցիալական ծառայության կենտրոն։ Նա ձեր կառավարման ներքո քան թափուր աշխատատեղ որ դուք տեղում եք, որ պետք է թափուր աշխատել։ Այս պահի դրությամբ 512 թափուչք կամ թափուր աշխատատեղերում ենք։ Վաղարշապատ, Փարաքար, Արաքս, Խոյ համայնքները միասին։ Ունեք 500 թափուր աշխատատեղ։ Քանի հոգի ունեք, որ դիմելեն աշխատանքին։ Աշխատանքի համար այս պահին 1765 աշխատանք կոնտրոլներ են։ Դուք ամիսը միջին ու միջքան մարդը տեղավորում եք կոնկրետ աշխատանքի։ Մի 25-35։ Բայց ինչի հետ կամ դե ուղղակի չի համապատասխանում, ասենք իրանց ցանկությունները, աշխատավարձի չափ։ Միասնական սոցիալական ծառայության կենտրոնի կառուցման համար հատկացվել է 250 միլիոն դրամ։ Էջմիածին կատարած այս ընթացքում համայնքի ղեկավար Դիանա Գասպարյանը վարչապետին ներկայացրել է սուբվենցիոն ծրագրով իրականացվող թիվ 14 ծնցաղիկ մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները։ Իսկ նախագծի մեջ այս պարագիծը կա, ասած այն դա առանձին նախագծով ամենը, որովհետև արդարացում է ապահովությունների ապահովմանը չենք ասում։ Այստեղ վերևից հա ինչպես է, այսինքն սա հինգ մանկապարտեզի շենքային հիմնանորոգումների ամրացումով։ Ծրագրի ընդհանուր արժեքը 270 միլիոն դրամ է, որից 189 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Կառավարության որոշմամբ Արմավիրի մարզպետի աշխատակազմին հատկացվել է նաև 70 միլիոն դրամ մանկապարտեզը գույքով եւ տեխնիկայով ապահովելու համար։ 174 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի շինաշխատանքները կավարտվեն Աշնանը։ Զվարթնոց պատմամշակութային արքելոց թանգարանում էլ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է շենքի տանիքի հիմնանորոգման, ներտարածքային հետնյոտնային մայթերի սալիկների, արտաքին լուսավորության վերականգնման աշխատանքներին։ Վարչապետը նաև առաջարկել է բարեկարգել արքելոց թանգարանի տարածքը եւ այն դարձնել ավելի գրավիչ այցելուների եւ զբոսաշրջիկների համար։ Ոչ մի բան չի խանգարի, եթե մենք օրինակ մրցույթ այդ անենք եւ ասենք, որ այդ մանով գործող պրոֆեսիոնալ զբաղվող ընկերություններին առաջարկում ենք, որ նենց բան ունենանք ստեղ, որ առանց խաթարելու պատմամշակութային հուշարձանի տրամաբանությունը այս հսկայական տարածքը բան անի եւ ֆիքսված վճարի, որը նաեւ իր հերթին հաճախորդ կբերի։ Որովհետեւ հիմա տուրիստը մտածում է գալիս է այստեղ, չի ասում են գնացիք Զվարթնոց, ասում են հա, լավ տեղեր, իհարկե շատ տպավորիչ լավ տեղեր, բայց չկարեցանք ջուր առնենք, ուզում ենք սուրճ արևել գլխարկ ենք ուզում վերցնենք, գլխարկ չկա, բարձր պետք էր գնալ Տպավորիչ Միացյալ Կամ Երևան։ Կներեք, չեմ հազար ներողություն, չեմ ասում սարքենք բան, տնավաճառ, բայց հաճախորդի համար հարմարավետ պայման ստեղծել, մարդը եկելա նայի, բայց ինքը եկելա նայի, ինքը եկելա հանգստանա։ Այս պահին ընթացքի մեջ է նաև Զվարթնոցի հնձանի ամրակայման վերականգնման աշխատանքները։ Նիկոլ Փաշինյանի հաջորդ կանգառը ագրոմենեջմենտ ընկերություններ, որտեղ վարչապետը ծանոթացել է կառույցի ներդրումային ծրագրերին՝ խաղողի այգիներ, գինու արտադրություն, զբոսաշրջություն եւ ջերմոցային տնտեսություն։ Ես նկատեցի, որ հակակարգտային ցանցեր չունի, ինչքան այգի ունենք։ 5.5 հեկտար այս պահին։ Հակակարգտային ցանց չունենք։ Հակակարգտային ցանց այս պահին չունենք, բայց կա պայման ունենալու է, որովհետեւ մաթեմատիկան ցույց է տալիս, որ մի անգամ փրկեց ինքը իրացածանում։ Ուղղակի այս պահին մենք խնդիր ունենք այգին դարձնելու, այգի
Այսինքն մենք հիմա ոնց որ ոչ թե սա դուք հիմնել եք թե վերցրել եք չէ հիմնել եք 0-ից 7 թվականից ճանապարհից հիմնվել է դեպքից է գործում արտեզյանով դասը է սա Ընկերությունն օգտվել է կառավարության կողմից տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման ծրագրերից սա է շենքը ակնաշեն ակնաշեն Վարչապետն այցելել է նաև ակնաշենում կառուցվող նոր մանկապարտեզ, որի համար կառավարությունը հատկացրել է 291 միլիոն դրամ։ Մանկապարտեզը նախատեսված է 50 երեխայի համար։ 56 միլիոն դրամ արժունության 2024 Արաքս և Մեծամոր բնակավայրերը սնուցելու նպատակով կառուցվում է գազատար խողովակ։ Վարչապետը նշել է, որ ծրագրի արդյունքում 580 տնտեսություն կապահովվի գազամատակարարմամբ։ Արարատի մարզի Հայանիս գյուղից։ Նիկոլ Փաշինյանը նաև այցելել է Հայաստան-Թուրքիա Մարգարա-Մաքսային կետ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը վարչապետին է ներկայացրել իրականացված աշխատանքը։ Սա աշտարակն է դերակատարել։ Այստեղ կանգառնալու մեքենաների համակարգ։ Փաշինյանը տեղեկացրել է, որ վերակառուցման աշխատանքների համար հատկացվել է 1 միլիարդ դրամ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։